Ruslar, Ermənistan'ın Azerbaycan'a karşı hərbi təhribatları müntəzəm xarakter almıştır. İyul ayında Ermənistan-Azerbaycan dövlət sərhədinin Tovuz istiqamətində yenə də artilleriya ateşi nəticəsində hərbçilərimiz və bir mülki şəxs həlak olmuşdur. Heç kəsə sir deyil ki, ilk ateşi, o cümlədən artilleriya ateşini Ermənistan açıbdır. Və ilk həlak olanlar da məhz Azərbaycan hərbçiləri olmuşdur. Azərbaycan düşmənə layiqli cavabını verdi və bir santimetr irəliyə gedə bilmədi. Միջազգային հանրությանը կոչեմանում գործադրել ազդեցության բոլոր լծակները զերծ պահելու Թուրքիային հնարավոր բոլոր միջամտություններից, ինչը վերջնականապես կապակայունացնի իրավիճակը տարածաշրջանում։ Թուրքիայի ագրեսիվ վարկագիծը, որը խիստ վտանգավոր դրսևորում ունեցավ հատկապես հուլիսյան դեպքերի ժամանակ և շարունակվում է այսօր, լուրջ մտահոգության տեղիք է տալիս։ Թուրքիայի նման վտանգավոր կեցվածքի պահպանումը ամենակործանարար հետևանքներով է հղի հարավային Կովկասի և հարակից տարածաշրջանների համար։ Միջազգային հանրությունը պետք է միասնական ջանքերով կանխի դեպքերի վտանգավոր զարգացումը և տարածաշրջանը զերծ պահի ապակայունացնելու բոլոր փորձերից։ Այս պահի դրությամբ հակառակորդը արդեն իսկ կրում է մարդկային և զինտեխնիկայի զգալի կորուստներ։